Pan Alexanian, այսօր օրինակ հայակվեն գրանցել է արձանագրել է խախտումները եւ պարզվում է որ 85 ընտրող գրանցված է ոստիկանական ակադեմիայում 86-ը ֆուտբոլի ֆեդերացիայում 159 նորքի գերեզմանատան տարածքում խոսում են նաեւ ուղղորդումների մասին քվեաթերթիկների հետ կապված խախտումների մասին այս ամենը ինչպես է ստացել ես դրան զուգահեռ կա մասնակցության բավականին ցածր ցուցանիշ դուք ինչպես կմեկնաբանեք Նախ ֆիքսենք, որ հայակվե դիտորդական առաքելությունը հենց ինքը դիտորդական առաքելությունը, որը խախտում է ընտրական օրենսգիրքը, նրա անդամների մեծ մասը, թեև օրենքով պարտավոր են պահպանել քաղաքական չեզոքություն, սակայն նրանց էջերում, հաշիվներում, Facebook-յան եւ այլ սոցիալական ցանցերի առկա են հստակ քաղաքական ուղղվածության գրառումներ եւ դրանով իսկ արդեն կասկածի տակ է, շատ մեծ կասկածի տակ է նրանց որպես դիտորդական առաքելություն անաչառությունը Եվ մենք համապատասխան հաղորդում ենք հանրայնացրել եւ հույս ունենք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը առհասարակ կփորձի հասկանալ, թե ինչքանով է դա նորմալ, որպեսզի կոնկրետ քաղաքական ուղղվածություն ունեցող ինչ որ մի կազմակերպություն կապ չունի ինչ կազմակերպության մասին է խոսքը, փորձի ընտրություններին ներկայանալ որպես դիտորդական առաքելություն, ես կարծում եմ դա ինքնին ժողովրդավարական բոլոր արժեքները ոտնահարող մի երևույթ է, ինչ վերաբերվում է գրանցումներին, ես անկեղծ եմ ասում, դա Այնքան պարզ բան է իրականում, միգրացիայի ծառայություն ուղղակի հարցում ուղարկեք, տեսեք ով երբ է գրանցվել այդ տարածքում ու վաղն էլ ընտրություններից հետո հաջորդ օրը կարծեմ փակվում են, չեն դրա տեղամասերի վրա ցուցակները արդեն ընտրած մարդկանց։ Գնացեք։ Ինչ կա։ Եկեք ես ձեզ դրա համար ասում եմ, համապատասխան դիմում գրեք, թող ձեզ ներկայացնեն, թե ով են այդ մարդիկ, երբ են գրանցվել, ու վաղն է գնացեք անպայման, նայեք, ես իհարկե գիտեմ, որ ոչ մեկ վաղը չի գնալու, են մեծ աղմուկ բարձրացրին, չէ, ամբողջ հանրապետությունում 85 հոգի ազգությամբ հնդիկ ընտրող կա, մի մեծ այսպիսի ինչ անգության, այսօր մեծ թվովի մասին չի խոսքը, այլ մարդկանց մասին է, ովքեր ցուցակի, ես ինչքան հասկացա, ցուցակի առաջին հրապարակումից մինչև վերջնականացումը այդ ժամանակահատվածում մահացել են, ինչքան ես հասկացա, ցավոք սրտի, այդ ժամանակահատվածում մարդիկ են մահացել ու ըստ երևույթին կյանքի օրոք գրանցված են եղել ցուցակում, հետո բան, բայց դա շատ հեշտ ստուգելի է ու նաև ստուգելի է վաղը, նորից եմ ասում, ընտրողների ցուցակում ուղղակի նայեք, դիմացը ստորագրություն կա, թե չկա, որոնք փակցվելու են, պատեն, այնքան թափանցիկ է մեր ընտրական պրոցեսը, որ նույնիսկ ամենամեծ ցանկության դեպքում շատ դժվար է այնտեղ ինչ-որ մի բան անել։ Իսկ մասնակցության ցուցանիշը ինչու է այս քարծածը։ Ես կարծում եմ, այստեղ մի քանի պատճառ կա, մեր դեպքում օրինակ կարծում եմ մեր ընտրողների մոտ գուցե եւ որոշակի վստահություն կա որ քաղաքացիական պայմանագիրը այնուամենայնիվ շատ հեշտությամբ հաղթելու ընտրությունները ուզում եմ կոչանել այնուամենայնիվ գնալ ընտրատեղամասեր քաղաքացիներին իսկ անդիմության դեպքում էլ կարծում եմ ուղղակի թող իրանք պատասխանեն որ հակակարողություն չլինի այսօր դա արգելված Պարոն Ալեքսանդր, պարոն Փաշինյանը կարճ ժամանակով եկավ շտաբ եւ արագ հեռացավ, նկատելի էր, որ բավականին այսպես դրամատրության անկումով էր։ Գուցե ինչ-որ դրամատրություն չուներ, մեր հարցին չէր ուզում պատասխանել, ակնհայտ էր։ Նախ ինչու եկավ եւ կարճ գնաց, արդյոք ցուցանիշները իրեն չի գոհացնում մասնակցության։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության վարչապետը, նաեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահն է։ Եվ շատ տրամաբանական է, որ ընտրության օրը եկավ կենտրոնական շտաբ, խոսեց շտաբի անդամների հետ, մեր կուսակցականների հետ։ Ոչ, ինչի հետ կապված պետք է ունենար, ընտրության ընդհանուր մասնակցության թվերից խոսեցինք, այո, պետք է հասկանալ, բայց իրականում մունիցիպալ ընտրությունների հետ կապված ամբողջ աշխարհում շատ տարածված բան է ցածր մասնակցությունը ու այստեղ ինչ-որ զարմանալի կամ աղետալի մի բան չկա մեծ հաշվով, Նույնիսկ ընդդիմադիր թեկնածուներն են նշում, որ նորմալ է, որ դիմընտրություններում կա ցածր մասնակցության ցուցանիշ։